Այսօր մենք զրուցում ենք ազգագրագետ Հրանուշ Խառատյանի հետ այն ամենի մասին, ինչ տեղի ունեցավ վերջին օրերին կապված երթուղայինների թանկացման հետ եւ անշարժում որոշ չսկսենք վերջից։ Հա, այն ինչ տեղի ունեցավ երեք ձեր կարծիքով դա հաղթանակ էր, թե հաղթանակ չէր, եթե հաղթանակ էր, ում հաղթանակն էր, ում պարտությունն էր։ Նկատի ունեք կառավարության կիսապարտադրանք կիսահորդորը քաղաքապետին վերանայել որոշումը եւ քաղաքապետի հայտարարությունը, որ կասեցնում են այդ որոշման ընթացքը։ Այս բարերը ավելի ստույգ են, որտեվ կողմերից որևէ մեկը որևէ կարելի ասել առայժմ վերջին արդյունքի չհասել, որտեվ առայժմ կասեցված է այդ որոշումը, ոչ թե հանված է մեկ, եւ երկրորդ կասեցման մեջ կան վերապահումներ, թե առաջկայում քաղաքապետարանը ինչպես կվերադառնա այդ խնդրին, ուրեմն նաեւ հասարակության համար են առաջանում նոր վերապահումների առիթներ եւ այսինքն համատարած ուրախությունը, որ իրենք տիրում են քաղաքապետարանը, տեղիներ, որովհետև նախ եւ առաջ եւ ես կարծում եմ, գուցե մենք սրանել արժե անդրադառնանք, եւ ես կարծում եմ, որ ինքնին այդ շարժումը երևույթ էր եւ երևույթը ինքը արդյունավետ երևույթ էր, թե մոբիլիզացնելու, այսպես ասենք, որոշ արժեքներ կրող մարդկանց եւ մարդկանց խմբերի, եւ թե այն, ինչ մենք սովորաբար անվանում ենք իշխանություն, տարբեր մակարդակների այդ իշխանության հետ հարաբերակային կամ կրակոցային երկխոսություն։ Արդեն ինքնին սա շատ ողջունելի էր եւ ճիշտ նախադեպերը ունեինք, բարեբախտաբար ինքը առաջին ինչ էր, բայց ինքը ցույց է տալիս երևույթի ավանդականանալու հնարավորությունը եւ այդ թե երևույթի մեջ նաեւ դրական ես նույնիսկ կարծում եմ, որ մյուս անգամ ցանկացնեն դե քաղաքապետի հիմնավորում այնպես էր, որ կվերանային տնտեսական պատճառաբանվածությունը ցույց կտան, հեռանկարները ցույց կտան, անհրաժեշտությունը ցույց կտան, ինչը պարզ խոստովանություն էր, որ առայժմ դատարկ կրակոց էր այդ ցանկացումը, այդ բոլորը քննարկված չէր, ցույց տրված չէր, ինչը հայտնի էր ըստ էության, բայց դա խոստովանություն էր, որին զորաբար մենք չենք հասնում։ Արդեն ինքնին սա կարծում եմ նվաճում էր ցավոք սրտի, ցավոք եմ ասում, որ այն նվազագույն օրինական բանները, որոնք պետք է մեր իշխանությունները առիթ չտան հրապարակային քննարկման թեմա դառնա, արդեն հասարակությունը սկսում է պայքարել նույնիսկ այդ նվազագույն օրինականության համար։ Եվ այս իմաստով ես կարծում եմ, որ սա դրական երևույթ էր, եւ միասը, որ այնուամենայնիվ դա այսպես ես բառով ասենք time-out էր երկու կողմերի համար, ինչ քաղաքապետարանը կխորհրդակցի, կխորհրդացի, կձևավորի նոր ճերագիր, հասարակությունն էլ այն մասը հասարակության, որը ի վերջո փորձում է կայացնել մեր հարաբերությունները իշխանության հետ, նաև հասարակական շահի, հանրային շահի իմաստով, նաև կունենա հնարավորություն ինչ-որ չափով հասկանալ և ճշտել ինքը իսկապես շատ կարևոր տնտեսական բան խախտում է տրամաբանություն, թե ինքը իսկապես իրավունքի և նաև սոցիալական կեցության իրավունքի հնարավորության համար է պայքարում։ Որոշումը շատ արագ էր, այդ որոշման արձագանքը շատ արագ էր, երկու կողմերն էլ պատշաճ պատրաստ չէին, և կարծում եմ, որ անիմաստ չէր այդ ուրախությունը, բայց միևնույն ժամանակ վստահ եմ, որ սրան դեռ ստիպված կլինենք անդրադառնալ։ Այն դուք ասացիք հասարակության մոբիլիզացիայի վերաբերյալ, հա, այս անգամ մի նոր երևույթ տեղ ունեցավ, որ բացի ակտիվիստներից, որոնք թռուցիկներ էին բաժանում, հա, ցույցեր էին անում, կար նաև այսպիսի մի ակտիվիստի նոր տիպ, որը իր մեքենայով մարդկանց անվճար տեղափոխում էր, գիտեմ, որ դուք էլ էիք ձեր մեքենայով անվճար տեղափոխում, այսա ինչ երևույթ էր, որպես նաև գուցե ազգագրագետ ոնց կարդալ։ Գիտեք, ես կարծում եմ մի շատ ուշագրավ բան, ընդհանրապես ինձ համար ես ամբողջ կիսաքաղաքական, չնայած բոլորը բացառեցին, որ սա քաղաքական է, բայց ի վերջո քաղաքական է, թեկուզ եւ այն պատճառով, որ հասարակությունը ընդվզում էր ոչ օրինական որոշման եւ այդ ոչ օրինական որոշման հարաբերակայնացման եւ պարտադրման դեմ։ Սա քաղաքական քայլարտեք, հասարակությունը չէր դժգոհում միայն 150 թվի դեմ, նա դժգոհում էր նախ եւ ես վստահ եմ, որ նախ եւ առաջ այդ որոշման անտրամաբանականության կամ գոնե տրամաբանության չներկայացվածության դեմ։
բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մեր հասարակությունը իսկապես ընդառնում է եւ քաղաքական եւ հանրային, բայց եւս բոլորը ամբողջ կարող ենք ասել, որոշ արժեքների դիմակայություն, արճակատում եւ այդ արժեքների կրողները, որոնք արդեն հայտնի էին, սկսում են կարծրանալ իրենց արժեքների պաշտպանության հարցում։ Մի խումբ, ինչպես հայտնի է, դա այն ինչ սովորաբար մենք ասում ենք օլիգարխավարչական խումբը, որը արդեն վաղուց կարծրացած է իր արժեքների շուրջը, եւ այդ արժեքները գոնե հանրության կողմից գնահատված են որպես հակահանրային, հակահայաստանյան, հակահայկական, հակահասարակական եւ շատ նեղանձային։ Եվ մյուսը, որը մենք սովորաբար անվանում ենք հասարակություն, բայց որը նույնպես այդ հասարակության մասնիկներ են, ինձ թվում է, որ հիմա սկսում է հստակեցվել, որ մեր հասարակության այն օղակները, որոնք այս կամ ինչ-որ ինստիտուցիոնալ կայացած են կամ ընդհանրապես նախատեսված են որպես ինստիտուցիոնալ գործընկեր կամ խաղացող, դրանք արդեն ինչ-որ կերպ այն իշխանը օլիգարխի, վարչը օլիգարխի խմբի կողմից տարբեր ձևերով կաշառված են։ Այս բառը որոշ պայմանականության դեմ է։ Այսինքն ուսուցիչներ, հա, նույնիսկ հասնենք մինչև ոսխորորդներին։ Սովորական հասարակական կառույցներ են ուսանողական միջավայրը, որոնք որպես կանոն կամ վերապահողական պասիվ դիրքորոշում ունեն որոշումների դեմ, որոնց դեմ հանրությունը եւ նաեւ իր տարիքային եւ իր սոցիալական կոմբուսանողությունը անդվզում է, կամ ճիշտ հակառակը ունեն որոշումների կողմ դիրքորոշում եւ սովորաբար փորձում են ազդել ուսանողների ընդվզման վրա այլ հայեցակետ, այլ տեսակետ։ Օրինակ այս շարժման ժամանակ միացան շատ երկիշներ, դերասաններ, որոնք ընդհանրապես համարվում են, որ դա ամբողջ ոլորտը շոու բիզնես, հեռուստատեսություն վերահսկում է ֆինանսների կողմից, հա, եւ իրանց միանալը ինչ որտեղ նորություններ, եւ ոմանք նույնիսկ ասում էին, որ դա երևի գիտեին, որ սենց վերանորոգվելու է, այդ որոշումը, հա, դրանով միացած։ Ես ընդհանրապես նայելով նաեւ անձանց, ովքեր հրապարակ, ոչ բոլորն եմ ճանաչում, բայց ոնց որ ճանաչում եմ եւ ինչ որ չափով մոտապես պատկերացնում եմ իրենց մղումները, ես տեսնում եմ նաեւ անձի, դրանք նախ եւ առաջ միայն շոու բիզնեսից չեն, չնայած բոհեմային միջավայրից շատ կային, բայց կային բավական ակտիվ ժուռնալիստներ, այլ դաշտերի մտավորականներ, գրողներ եւ այլն, որոնք ուղղակի նախ եւ առաջ անհատ են, որոնք ունեն հայացք, միշտ չէ, որ իրենք շատ վերահսկողական դաշտում են, ճիշտ է, իրենց բիզնեսների աճը զգալի չափով հավանաբար հարմարեցված է մեր երկրում բիզնեսի տրամաբանության, բայց դեռ մարդիկ են, որոնք նույնպես ինչ որ արժեքների արդեն կործանումի տագնապահար են, եւ ես կարծում եմ, որ այստեղ կա նաեւ անհատական մոտեցում։ Եվ դա կարող էր նաև վարակիչ լինել։ Բայց այն ամենայնիվ իհարկե այն տարածված խոսակցությունները, որ կարծեք թե իսկապես իշխանությունը, տարբեր մակարդակների իշխանությունը, եթե ոչ քաղաքապետարանը, կոնե կառավարությունը, հակվածություն կա առայժմ վերապահողական այս որոշմանը եւ փորձել վերանայել դա, հնարավոր է, որ այդ խոսակցությունները նույնպես խթանում էին այդ ակտիվությունը, այսինքն իրավացին եւ խթանում էին այդ ակտիվությունը։ Բայց ես ավելի հակված եմ մտածելու, որ այնուամենայնիվ սա որոշ արժեքների համար պայքարի ձև էր, այսինքն չեն կարողանում այդ մարդիկ շարունակաբար իրենց հակադրել այն զանգվածին, որի համար իրենք ի վերջո կամ աշխատում են կամ ձևացնում որոշ, չէ՞, որ ի վերջո նրանց լսարանը իշխանությունը չի, նրանց լսարանը կամ նրանց հանդիսատեսը, նրանց շփման, իրենց արվեստի, չարվեստի, չգիտեմ, տարբեր մակարդակների դաշտը մարդիկ են, ովքեր փողոցում էին։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ մենք մտածելու մի բան ունենք, նախ ինստիտուցիոնալ կառույցները նվազագույն ընդգրկում ունեն, չնայած իրենց նույնիսկ ստորագրած կանքած հայտարարություններին, ավելի շատ դրանք ինքնակազմակերպվող խմբեր են։ Երկրորդ, շատ ակնհայտ է, որ երիտասարդությունը դոմինանտ է այս բոլոր ակտիվ հասարակական կամ այն ինչ մենք անում ենք քաղաքացիական այս բոլոր շարժումներում, այսինքն ես այնպեսի զգացողություն ունեմ, որ երիտասարդություն չի ուզում եւ կարծեք թե բարեբախտաբար չի հաշտվելու մեր երկրում այս բևեռացվածության հասարակական դաշտերը եկամուտներով ձևավորելու նաեւ փակ տարածքում որոշ իմաստով բնազդի իմաստով հասկանալի խիստ ագրեսիվ մշակույթի եւ միմյանց խոշոտելու այս տրամաբանությանը։ Երիտասարդությունը կարծեք թե կանգնում է եւ առայժմ առանձին դեպքերով, բայց
իմ խորը համոզմունքով սա ընդգրկուն երևույթ դառնալու պիտի լինի ընդհանրապես հումանիզմի արժեքների պաշտպանության հարցին։ Բայց առաջ նման շարժումների ժամանակ կար երիտասարդություն, բավական ուղղակի սահմանափակ թվով, այն շնորհ շրջանակար։ Գուցե հենց այս շարժումը ինչ-որ բեկում տեղի ունեցավ, այդ նեղ շրջանակից դուրս է գալու։ Ես կարծում եմ, որ դա 2-3 տարի առաջ տեղի ունեցավ այդ բեկում, այո։ Եվ եղավ երկրորդ բանը, մեր հասարակության մեջ իմ տարիքի մարդիկ, իմ սերունդը հասկացավ, որ երիտասարդությունը վաղուց հասունացել է։ Սա 90-ական թվականների դեռևս վախեցած և խեղճացած երիտասարդությունը չի մեկ։ Հասկացավ, որ երիտասարդության մեջ կա մտածողության մեծ պոտենցիալ և այն կուտակվել է նաև աշխարհը ճանաչելու ավելի մեծ հնարավորությունների հաշվին։ Եվ կա ավելի մեծ համարձակություն էլ, և եթե նույնիսկ խնդիրները լուծելու իրենց ճանապարհները երբեմն բավական բարդանում են, նրանք պակաս ընկրկող են, քան իմ սերունդը։ Եվ ես բարեբախտություն եմ համարում ինձ, որ իմ սերունդը ավելի գնում է երիտասարդների հետևից, չի փորձում կեղծել իրականությունը և իրեն ներկայացնել որպես շարժումների կամ գաղափարների առաջամարտիկ։ Բարեբախտաբար այս ներքին չքննարկված, չխոսեցված, բայց կարծեք թե գիտակցված երևույթը սկսում է իրողություն դառնալ հարաբերություններում։ Եվ կարծում եմ, որ առաջիկայում մենք պետք է ունենանք, արդեն ունենք, և առաջիկայում պետք է ունենանք ավելի համաձայնեցված և ավելի վճռական գործողությունների ընդունակ խումբ։